մենք չենք կարող մարդկանց արգելել արտահայտվել որևէ թեմայով։ Չենք կարող, ուղղակի դա սխալ է, մենք կարող ենք որոշակի իրավիճակներում արտահայտել դիրքորոշումներ կամ որոշակի ուղերձներ հղել եւ այդ ուղերձներից մեկը այն էր, որ ես անվանեցի պատմական իրադարձություն, երբ որ հայ առաքելական եկեղեցու պատմության գործության մեջ առաջին անգամ հրապարակեցի հայ առաքելական եկեղեցու պատմության մեջ առաջին անգամ ամենայն հայոց կաթողիկոսը սելֆի ունեցավ այդ աննախադեպ իրադարձությունը նախկինում այդպիսի բան երբեք չէր եղել եւ ես ձեզ կարող եմ ասել որ մենք վեհապար հայրապետի հետ պարբերաբար շփվում ենք երկու օր առաջ էլ ես Էջմիածնում այցելեցի իրեն թեխ մեցինք տիկնոջս հետ այցելեցինք իրեն շփվեցինք խոսեցինք քննարկեցինք եւ բնականաբար հա իմ չարը ես այդ ժամանակ իմացա որ իմ մասին լուրեր կան թե ես ինչ որ աղանդավոր իմ ընտանիքը աղանդավորական ինչ որ շարժումների հետ են սկսել ապրել թե ինչ որ աղանդավորական եկեղեցու թե ինչ անդամեմ բայց ես նաև հազիվ առի թե ասեմ որ ընդհանրապես կյանքում որևէ առնչություն չեմ ունեցել իմ ողջ ընտանիքը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է